Այսօր կկայանա Քաջանի համալի մանկապատանեկան մարզադպրոցի գեղարվեստական մարմնամարզության 3-րդ առաջնությունը։ Մրցաշարին կմասնակցեն 2005-ից 2012 թվականին ծնված մարզուհիները։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլոր ծնողներին այսպիսի հրաշալի մարզուհիներ ունենալու համար, ինչպես նաև ձեր գալիք նոր տարին և սուրբ ծնունդը, ցանկանալու բոլորիս առողջություն և նորանոր հաջողություններ։ Ուզում եմ մեր խորին շնորհակալությունը հայտնել բոլոր նրանց, ովքեր այս տարիների ընթացքում մեզ հովանավորեցին և աջակցեցին։ Քաջանի գեղարվեստական մարմնամարզության խմբակները գործում է շուրջ 8 տարի։ Այս 8 տարիների ընթացքում այս սպորտաձևը, հրաշալի սպորտաձևը մեծ ձեռքբերումներ ունի։ 2016 թվականին Քաջանի մարմնամարզության գեղարվեստական մարմնամարզության խմբի ուսանողները, տեսնիկները մասնակցել են 3 միջազգային մրցաշարերի, ընդ որում Սախկազորում կայացած գեղարվեստական մարմնամարզության միջազգային մրցաշարում մասնակցում էր 7 պետություն։ Այդ 7 պետությունների միջև Քաջանի մարմնամարզության աղջիկները մրցանակային տեղերով առաջին, երկրորդ, երրորդ կարգի մրցանակներով վերադարձել են Քաջարան։ Ես ուզում եմ գեղարվեստական մարմնամարզության մարզիչներին և մեր քաղաքի այս երեխաների ծնողներին բոլորին շնորհավորենք այդ գեղեցիկ սպորտաձևի մասնակիցներին և իրենց մարզիչներին, ովքեր գտնում են իրենց բարձունքում։ Այս միջոցառում նաև մարզադպրոցի տարեվերջյան մրցումն է, և սրանով ամփոփում է մեր աշխատանքները, և մենք այս աշխատանքներից ելնելով անցնում ենք առաջ։ Ուրեմն բոլորիս ցանկանում եմ այս առաջնությունում հաջողություններս փոքրիկ դստիկներին ցանկանում եմ ամենալավն ու բարի։ Տարեվերջյան ամփոփիչ հանդիպում է, և մենք նաև ողջ տարվա ընթացքում ենք այս գեղեցկուհիներին հանդիպել։ 2016 թվականին մեր դստրիկները, այս հրաշքները մասնակցել են բազմաթիվ շատ կարևոր միջոցառումների, և փառքն Աստծո նաև այս ոլորտում կարողացել են քաղաքը դարձնել ներկայանալի ողջ հանրապետությունում։ Ձեր մասին շատ է ասվելու, դեռևս ձեր մեջ մենք տեսնում ենք և համեստությունը ներնագործի, և գեղեցկությունը մեր բնության, և դաստիարակությունը, որ ստացել եք ձեր ծնողներից ու ձեր մարզիչներից։ Ամենակամ հաճույքով եմ ես ձեզ հանդիպում։ Այո, այս տարի նաև 2015-ին մեր մարզադպրոցը դարձավ 10 տարեկան, և այդ 10 տարիների ընթացքում բազմաթիվ շատ սպորտային հաջողություններ բոլոր մարզաձևերում դիտել, իսկ այդ 10 տարիների ֆորմալ ձևով 8 տարիները այս մարզաձևն է։ Թեկուզ մարզաձևը նաև համարյա թե մարզադպրոցի տարիքի է։ Այստեղ կար նվիրում, Ինգայի ուղի անձնական նվիրումը, որի համար մենք ձեզ շնորհակալ ենք աղջիկներ, դուք նաև ձմռան, գարնան և տարվա բոլոր եղանակներին, ձյունը, անձրևը, քամին, ցուրտը, մեքենայի բացակայությունը երբեք ձեզ չարգելեց, խոչընդոտ չհանդիսացավ, որ գաք և ձեր սիրելի ծաներին, ձեր սիրելի մարզաձևը մեր համայնքում կարողանաք դարձնել իրականություն։ Ուզում եմ ձեզ շնորհակալություն ասել, Լիլիթ, Ինգա, ապրեք դուք, այս
ամենը նաև ձեր կրտնաջան, ձեր նվիրված աշխատանքի արդյունքն է։ Մեր ծնողները իրենց աշխատանքը ուղում են իրենց երեխաների լավ ապրելակերպի, լավ դաստիարակությանը, բայց երբ նաև կա իրենց երեխաների նկատմամբ նվիրում եւ հարգանք, նրանք առավել եւս նվիրում են այդ մարզչին, այդ ուսուցչին, այդ մարդուն։ Այս 10 տարիների ընթացքում մենք կարողացանք լավագույնս արդարացնենք բոլոր սպասելիքները։ Շնորհակալություն եմ հայտնում մեր ձեռնարկությանը Քաջարանի կոմբինատի ողջ անձնակազմին, մարզա Համալիրի ողջ անձնակազմին, ինչու նաև այստեղ ստեղծվել են բոլոր պայմանները, որ երեխաները իրենց լավ զգան, երեխաները ու մարզիչները կարողանան իրենց պարապմունքները լիակատար, լիարժեք իրականացնել։ Բայց ամենամեծ շնորհավորանքներ եւ շնորհակալություն ձեզ, ձեր երեխաներ, շուտով ամանորե բոլորը պատրաստում են նոր տարին դիմավորեն, բայց մենք նաև գոհ ենք 2015 թվականից ու բոլոր այդ տարիներից, որոնք մեկ-մեկ քայլ ավելացել են մեր բոլոր հաջողությունները։ Համոզված ենք 16 թվականին մենք անպայման կունենանք 2016 լավ հաջողություններ։ Միջազգային մրցաշարի եռակիր չեմպիոն Սյուզաննա Ալեքսանդրյան, չեմպիոն Հինարե Մարգարյան, միջազգային մրցաշարի չեմպիոն Հինարե Մարգարյան, միջազգային մրցաշարի չեմպիոն Սոնա Արցունյան, միջազգային մրցաշարի փոխ չեմպիոն Հիելենա Սարգսյան, միջազգային մրցաշարի բրոնզե մեդալակի Եվա Հարությունյան։
Let's see.